անվտանգության, մեր պետականության մասին մտածող այլ կերպ է մտածում։ Բայց ձեր ասած խաղաղությունը ընդհանրապես գոյության ձև չի։ Մեր ասածը սա է, ով է դեմ խաղաղությանը, բայց խաղաղություն կարա լինի, ով է դեմ, ասում է դուք, ձեր բերած խաղաղությանը, էս խաղաղություն, գերեզմանում էլ է խաղաղություն։ Հետո գերեզմանային խաղաղություն, դուք գերեզմանային խաղաղությունն եք կրող։ Հիմա Արցախում ճիշտ է, Արցախում խաղաղություն է, հա։ Մենք այդ խաղաղությանն ենք դե։ Մենք կողմ ենք արժանապատիվ խաղաղության։ Բերեք այստեղ, ասեք, վայ, մենք գնացինք, տեսեք, Ադրբեջանի այս հռետորական, այս հռետորաբանությունը հիմա զսպվել է, այս ադրբեջանական հայացյաց իշխանությունը կանգնած է միջազգային դատարանի առաջ, կրում է պատասխանատվություն, որպեսզի նաև հետագայում չկարողանա շարունակել սպառնալիք հայ ժողովրդի վերաբերյալ, մենք ձեզ ծափ տանք։ Ասենք, կեցեք, բերեք, հնարավորություն տվեք, ասեք, Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքը առնվազն գոնե ճանաչվել է միջազգային ատյանում, ամփոփում եմ։ Մենք ասենք, բրավո, այս քայլն արել եք։